no, que no. De chiquita decía sábado. Eka. También mi hark de gas can. Mi hark. Մենսի չեմ կողնորոշ։ Կարկարը կարել է հարցում։ Ստե կողք միատ հայացկա։ Ես ասեցի հայրեն, տարերով, հայրեն բարերով։ Ես կեզ կեղտոտեցի, ոչ չկներ ես։ Ինքո կեղտոտավնա։ Դավայ։ Հարև ձեզ։ Կանանց միջազգային տոնիկապակցությամբ գունեղ, ռոմանտիկ, շքեղ համերգ։ Արման Հովանիսյան, Տիգրան Ասատրյան, Ռենկարնացիա։ Մարտի 7-ին, երեկոյան 6:30, Ակվակարենտեի դշոու համերգասրահում։ Միասին գովաբանում ենք մեր սիրելի մայրերին, քույրերին, կանանց։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա 323-580-0808 կամ 818-265-0506։ Սիրված երգեր, գունեղ շոու ծրագիր, անկրկնելի զգացմունքներ։ Բաց մի թողեք այս առիթը։ Արման Հովանիսյան, Տիգրան Ասատրյան, Ռենկարնացիա։ Հանդիպում ենք մարտի 7-ին Ակվակալիենտե համալիրում։ Համերգին մնացել է 6. Ես այսօր եկել եմ Սիրայկի մոտ, որպեսզի անեմ այդ պրոցեդուրան, որովհետև հրավիրված եմ Song of Solomon ֆիլմի պրեմիերային, և այնտեղ լինելու է Red Carpet, և ես կուզենայի ունենալ լավ տեսք։ Ինքս ես թարմացնում աչա, որտև մեյքափ ինչ անում չի նստում դեմքիս, հիմա զգում եմ, որ այն չի էլի, то есть машки с ворайки ца. Ոչ այն ձևն, ահա։ Ահա։ Ես գնանք կծվել։ Չէ։ Լավ, problem չի։ Okay, ջան, արի մնանք մագոտ կանենք։ Եվ հենց Սիրակն էլ ինձ խորհուրդ է տվել այդ պրոցեդուրան, որովհետև ասաց, որ անգամ համաշխարհային աստղերն են դիմում այդ պրոցեդուրային իրենց ամենակարևոր ելույթներից առաջ։ Հիմա ինչ եք անելու, անջան։ Չգիտեմ, ճիշտ ասած Սիրակին ասեցի ինչ խնդիրներ ունեմ, ինքը ինչ որ լավ բան է պատրաստել իմ համար, դե որ հաստատ։ Եթե Սիրակն է հաստատ, եթե ինքն է, ես էլ լրիվ վստահ եմ։ Գնացինք։ Գնացինք։ Դե լավ, ան դեսեր գնացինք։ Всё, կտեսնում ենք Զարա ջան, շատ ուրախ եի։ Օկեյ, բայ Սիրակ ջան։ Բայ կարծես։ Դա կոկտեյլ է վիտամիններով լի, որը տարածում է դեմքի վրայով, որպեսզի մաշկը ստանա բոլոր այն վիտամինները, որի պակասից ինչ-ինչ պատճառներով մաշկի տեսքը մի քիչ այն չի լինում։ Եվ դրա համար ես եկա այս պրոցեդուրային։ Ոնց է։ Դիման մեջ, չէ՞։ Հա։ Կարա մի քիչ ավելի ագրեսիվ դնամ։ Ահա։ Կարնա գալա։ Չէ, հետո դասիճանի չեմ հասցնի։ Դիմացի, դիմացի։ Մեծ է, ոչ։ Էսի այն չարությանը համար, էսի այն չի։ Հերթո։ Հերթո։ Աչքի տակել եմ գնալու, կյանքս ինձոր պլիզ դիմացի։ Ես թեթև կարմրատությունը, որի մի դու տեսնեց սրանից հետո, հետի նորմալ է։ Քանի որ առավոտյան արթնանալիս ես դեռ այստեղ ապրում եմ միայնակ, ես առաջին բանը որ անում եմ, ձեռքս սկսում եմ հեռախոսին եւ զանգարում եմ Երևան։ Խոսում եմ ծնողներիս հետ եւ օրը սկսվում է։ Զանգարեցի ընկերուս, որը գրեթե ամբողջովին տեղեկ է մի փոքրին ավելի ներանձնական կյանքից, և կիսվեցի նրա հետ։
Աջան։ Привет, Тики. Привет, Նարուլ ջան, привет. Ո՞նց ես։ Ես լավ եմ, դու ո՞նց ես։ Անտի։ Չա շատ որոշ թերություններ են։ Ինչ կա, ո՞նց ես։ Ինչ է, լավսի, լերին ո՞նց ու քիչ մեջ ես։ Ինչ արեցուն կա։ Ոյ, մի հիշացրու։ Ոչ մի բանը չկա, ոչ էլ ուզում եմ լինի ներժես վրա արդեն ազգում ամեն ինչ։ Ոնց կլինի բաց։ Դեռ մենք պետք է բարի զեկ, չէ՞, դամ։ Չփոքրալու փոքի։ Դեռ որ հիշում եմ ինչեր արել, արդեն բարձելս էլ չի գալի արդեն։ Ուզես փախտում ամեն ինչից։ Չգիտեմ, ես նույնիսկ չգիտեմ ինչ կարելի անել, անեմ, չանեմ։ Շարունակություն տան, խոսեմ, բարձաբանեմ։ Շիմ չգիտեմ։ Երբեմն մարդիկ անակնկալներ են մատուցում, որ չես սպասում։ Երբեմն չես սպասում, որ քո հարազատ մտերիմ մարդը կարող է մի բան անի քո մեջքից եւ հարվածի ու դու ուղղակի գալիս ես անակնկալի։ Դրա մասին էր խոսքը։ Բայց ես իրանց հաստատ չես սպասում, դա սպասում։ Դե ես չէի սպասի, որ սպասեի։ Ես չի սպասի, բայց Լերի 100%, սպասի նրանից ու միշտ չի սպասի։ Բայց եթե տեսնենք, էլ ինչ կլինի։ Եթե հա 100% արդեն տեսնել է աղել անցել։ Շատ ինտրիգա անող մարդիկ են, շատ։ Իրանց այդ ամենը ոնց որ կյանքի նպատակ լինի, էլի։ Չեն մտածում, որ ապրում են դրա։ Լերի։ Ատես նարուլ ինչ է, ես դու երբ ես վերջացնում դասերդ։ Ես շամուվեցին Ագատեն ու քոնը։ Դու թիմն եք արգելիս։ Okay։ Ուրեմն պետք է ստուդիա։ Okay։ Ուրեմն վերջացնում եմ ու զանգեմ։ Մի հատ հետո խոսենք մի երկու բան կախոսելու, հասկանամ ինչ եմ անում։ Okay, ես ստացա։ Okay, նարուլ, դե պաչիկ։ Պաչիկ։ Bye։ Այսօր Song of Solomon ֆիլմի պրեմիերան է եւ շատ պատասխանատու օր է ինձ համար, լինելու են շատ աստղեր եւ համաշխարհային աստղեր եւ շատ հայտնի մարդիկ եւ ես կուզենայի, որ շատ գեղեցիկ տեսք ունենայի։ Եվ իհարկե ես իմ մազերը վստահում եմ միայն Արտուրին։ Արտի, պրիվիտ։ Պրիվիտ, Յանկես։ Ո՞նց է։ Լավ, դու։ Լավ, ես իմ համար սալոնը բացել եմ։ Բայց դու համար։ Մի այն համար։ Մերսի, Յանկես։ Իմանստա։ Մերսի, տերամ, ինչ ես ասում, ուր ես գնում, ինչ ես ասում։ Գնալու եմ շատ կարևոր կինո պրեմիերայի։ Ահա որը Կոմիտասի մասին է եւ հայկական ֆիլմերից առաջինը, որը ցուցադրված է, նոմինացված է բանում Օսկարում։ Այլ է, այսպես մի քիչ ուրաց օգնում։ Նա բացի շատ լավ ընկեր լինելուց, իսկապես շատ տաղանդավոր վարսահարդար է։ Հավաքենք մազերը։ Հա, դավայ։ Հա, արի։ Դու ինչ անես, ես համաձայն եմ։ Սիրում։ Իսկ քո ճաշակին վստահում եմ։ Okay, ինչ կա, չկա դից։ Դիցուի։ Ինչ պիտի սա, որը գիտես, հետս ես խանութի գործերով։ Կարամ իրան բան չասեմ, ես ինչ եմ ուզում կամ ինչ տեսակի հարդարում եմ ուզում, նա անում է իր ուզածը ու ես հասկանում եմ, որ եթե անգամ ես առաջ նման կերպ չէի հարդարում մազերս, ես շատ սխալ եի անում, որովհետև ինձ իրականում շատ սազում էր։ Ինչ ես հակնելու։ Միած իրեն շորիկ է, ասենց բաց ուսերով դեկոլտե, երկար թև, կարճ սև շորիկ։ Ահա, շատ լավ։ Դա։ Եթե մենք չես վերեմ գալ։ Դավայ։ Լսի մի բան ուզում ես։ Չէ, գյոն։ Մերսի։ Շլավա։ Այդպես միշտ մի տան մի ուզի։ Արի TikTok անենք օրինակ։ Շաքար շուրթերով։
Հա, ուզում հետ գնամ արդեն։ Եժաս նորես եք է։ Այդ չամ դիվանը, ձերոքուս կարոտը։ Համուսքուս կարոտը է, բոլորին կարոտը է։ Ընտիր։ Դե գնաք հոգի։ Ապրես, արդիր։ Ես ամը ճարարդություն ենք բաց եք համար։ Ապրես, մը։ Ես հիմա կգնամ, շորիկս կհատնամ և դու կտեսնես։ Հա, լրիվի։ Highland Whisky-ն առանձնանում է հաճելի սաթագույն երանգով, մետաքսյա կառուցվածքով և համերի նուրբ համաչափությամբ։ Highland Whisky – հայկական լեռնաշխարհի անմոռանալի բուրմունք։ Այցելեք Glendale Nissan և հենց այսօր ձեռք բերեք ամենավորակյալ մեքենաները ամենահարմար գնով։ Դիմեք Դավիթ Հովարյանին։ Ես փոխվեցի արդեն, որ պետք է այդ գեստով գնայ միջոցառմանը ֆիլմի պրեմիերային։ Դա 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 Կոշիկները։ Կոշիկներս մեքենայի մեջ ա։ Հետո կփոխեմ, կաբլուկներ եմ հագնելու։ Ոսպես։ Շատ լավ ա։ Շատ պատահական Արտուրը թե թափեց վրաս։ Մերեցիր Արտիմ։ Ահա։ Արտուրը ձեռս չդրած բաց թողեցի։ Անկեղծ ասած, ներքուստ ես բարկացա իհարկե, որովհետև մի քանի օր առաջ արդեն պլանավորել էի, որ այդ գեստով եմ լինելու։ Ինչ եմ անելու։ Դեսի արփերով չորացնենք քեզ։ Հա, է քաղցր։ Քաղցր չեմ ձեր մեջ եմ, բայց ցես լակը կմնա շորիդ վրա։ Ինչ ես անելու։ Մի տխրի, հիմա ես գիտեմ չկան, ինք ես այս կետան դիմացի խանութից։ Գիժես, չէ, ես ավտոյս մեջ շավարն եմ, չէ, գժվել է շավարն եմ։ Նո, կյան։ Վայ, վերջացրու, ես բան կանեմ, այդ ուրի շավար կհակնեմ։ Դե, որ ուտենց այս պոլերը մանքի կար Դե տարիս էի հանքիս կաշեց իր ձերուցս։ Դու ես մեղավոր նորուն են ծանդում։ Դուր լակ մանքրենք ես իր չտում։ Որ նստես հետո։ Սինցաղում ես արդուրի չեմ հակներ, ու էլ շորջ ունում։ Հեսա կետակ դիմացից կարնենք։
Փող չկա։ Դա մի մտածի փող։ Եկեք կա։ Մի հատ անցի այդ Իսկ մեր պլան B-ն դա Արտուրի պիջակն էր եւ իմ մեքենայում մնացած շալվարը եւ տոպը։ Ես փորձեցի դա իրար հետ համատեղել եւ ստացվեց շատ գեղեցիկ մի լուք։ Բայց սա արված էր, որ ես շորը հագնես։ Լավ, լսի, այտենց մի գժական շոր չի։ Բայց մի գժական չի, ընտիր շոր է։ Ես ավելի լավը կառնեմ քո համար, սկի չմտածեմ։ Լսի, մի հատ կաշտի ունեմ։ Ես լուրջ, ես է շահավար ունեմ, այլ բերեմ, կարող ես ազի հետ կաշտի։ Այդ պահին Նորոն FaceTime արեց եւ ինքն էլ էր պատրաստվում գալ, մենք իրար հետ պետք է գնայինք այդ ֆիլմի պրեմիերային։ Լավ, Նորա ջան, պրիվետ։ Նորա ջան, պրիվետ, ո՞նց ես։ Ո՞նց պիտի վատ։ Շորերս հայքել էի, որով որ պիտի գա Իրիկունը միջոցառման է, այն էլ ընկերս չայը թափեց վրաս։ Օ, լուրջ ես ասում։ Հա։ Մապես կա։ Վայ, վայ, վայ։ Վայ, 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 վայ։ Նորո։ Հա։ Ինչ ես ասում, դե պատրաստվում ես, չէ՞ իրիկ։ Հա, հա, ես հեսա ժամը 5-ին միապ արկանի մոտ մտնակնամ այդ սալոն դելավի, դες միապ թեթևակի քարքի վերեմ, ինձ ժամը 6-ին ենք չէ՞ գնում։ Հա, 6-ին է։ Մենք նախտեն նա։ Դու գալու ես, չէ՞ այդ կարգը։ Հա, հա, մի անգամից իրար հետ կգնա։ Եթե օքեյ, ես դու գլենդը ես չլինելու։ Հա, ես գլենդը։ Օքեյ, մի անգամից ես հեսա ժամը 5-ին Ես ժամը 20-ով գործա, վերջացում եմ, ուսանել եմ, պայմանավորվել իրար հետ կգնամ։ Սյո, հավ, Նորա ջան, դե կապի մեջ։ Բական էր ջան։ Արտուր, բայց իսկականից կոնկրետ ես չգիտեմ ինչ եմ անում։ Արի գնա մեջ շալվարը բերեմ։ Դե գնա մեջ։ Պետ պիջակդ ի՞նչ ձև արեցիս։ Սպիտակ պիջակը գժանոց։ Սազա։ Կսազա։ Սազա։ Քեզ ամեն ինչ ասած, գնա դու շալվարը բեր։ Ես եկա քեզի սուրպրայզ կանեմ հեսա դերաս։ Չքան մա սիրուն վիճակա։ Դերա։ Լավ։ Bye bye։ Հայ ժողություն։ Բելա սպասում քեզ։ Դու գնա ես։ Համ բերեմ գա։ Մենք չենք ունենում նմանատիպ ինչ-որ հարցեր, որի արդյունքում ինչ-որ կռիվ ցայքի մենք կարանք իրար վրա գորգռանք, բայց հետո մի րոպե հետո դա անցնի։ Արտի Յանի Ահա, perfect։ Ինչ ես ուզում։ Լավ, չի կա։ Գժվել ես կարմիր գորգեմ քայլել ես։ Surprise։ Սպանել եմ քեզ։ Գանք։ Surprise. Գժական շակի դա մի հատ փորձի տես։ Ես եմ կարել ժամանակ։ Լուրջ եք ասում։ Լուրջ։ Ապա չես իշում որ շորի տարի։ Մալադյած։ Իմ կարել շորերի ծա։ Հեսա փոխվես կգաս կտեղաս ամեն շատ սիրուն ալինելու։ Դե էլ պետք է փոխվեմ, էլ չարժի փոխել, որտեվ կաբլուկ էլ չեմ վերել հետս։ Մի անգամից կաբլուկները։ Ավտոյս մեջ հեռու է։ Այդ չես ուզում փորձես։ Մի ժամ պետք է քսի հագնել դես դիմա, դե փորձի դես։ Դրա վերիկունը կնայես մոմ։ Դե կա դա դիմա հագնելն է, ոչ չնի, այդ մի բան վերցնեմ։ Փոքր չես գնալու։ Ես ոչ։ Այդ հագնի դա քսի։ Ոչինչ որ մրսում եմ ես թաց շորի մեջ։ Չեմ արում, քո սայզնա թե քո սայզը չի, բայց ամենայն դեպքում Կարո՞ղ ես սև թաշկին ունենաս։ Սև պլատոչիկ։ Արա։ Perfect։ Ու շալվարը։ Beautiful։ Դիցի։ Շատ։ Էսի դեր չէ։ Մի 3 տարի առաջ կարած զբաղվեցա։ Բլայնը ներ չէ՞ քո հարցը։ Բայց դեռ չեմ անում։ Իմ բազմակողմանի զարգացած։ Շատ սիրուն եմ։ Տակից է բան կարգնես, սպիտակ։ Ես հետ ուղարուշան։ Okay. Ապրես, որ ջրեցիր ինձ, ապրես։ Պեսա, քեզի միշտ օգնում եմ ես։ Ես խուդը դինդապրա։ Եվ երբ որ սալոնում էինք, պատմեցի նրան, թե ծաղիկի պատմությունը, թե կաֆեի պատմությունը, եւ որ կաֆեում նմանատիպ նամակ են ինձ թողել,
Նա շատ լավ բան առաջարկեց, ասեց, «Արի ես գնամ քո տեղը, կակրաս կիմանան ով ա ինչ ա»։ Եվ ես նույնպես շատ հետաքրքրվեցի ու ասցի «Դավայ»։ Կանանց միջազգային տոնիկապացությամբ գունեղ, ռոմանտիկ, շքեղ համերգ։ Արման Հովանիսյան, Տիգրան Ասատրյան, Ռենկարնատիա։ Մարտի 7-ին, երեկոյան 6:30, Ակվակարենտեի The Show համերգասրահում։ Միասին գովաբանում ենք մեր սիրելի մայրերին, քույրերին, կանանց։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա 323-580-0808 կամ 818-265-0506։ Սիրված երգեր, գումնեղ շոու ծրագիր, անկրկնելի զգացմունքներ։ Բաց մի թողեք այս առիթը։ Արման Հովանիսյան, Տիգրան Ասատրյան, Ռենկարնատիա։ Հանդիպում ենք մարտի 7-ին Ակվա Կալիենտե համալիրում։ Համերգին մնացել է 6. Շատ եմ ուշացել։ Չէ, դուրս ջան, ոնց ես։ Լավ։ Լավ, մերսի։ Նոնջան, այսօր ինչ է կատարվում աշխարհում։ Այսօր աշխարհում ոչ մի լավ բան չի կատարվում, արմիջան։ Այսօր։ Այսօր ես իրենց շատ տիորով։ Հա, այս շոու բիզնեսում այդ աշխարհում, այսինքն։ Հա, ձեր աշխարհում։ Ձեր աշխարհում։ Այսօր մի հատ լավ տեղ են գրավելված, այսօր Կոմիտաս ֆիլմի ցուցադրությունն է Չայնա թատրոնում։ Շատ լուրջ ֆիլմ են նկարել, Արման Մեշանյանն է նկարել, ինքնաբնդամուր ու շատ լուրջ թիմ է աշխատել, այսօր Չայնա թատրոնում հրավիրված ենք։ 4 հոգով մազ ենք սարքում։ Մազերը միշտ 4 հոգով են սարքում։ Լավ է։ Ու ինա քեզ։ Ես լավ ժամանց։ Մերսի, ախպեր ջան, շատ։